իսկական ֆռալու վաղթն է։ Երեխեքին ծնինք, բերինք, կրթության տվինք, լավ պահեցինք, մեծացրեցինք, հիմի մեկ քիչ այս տարիներ մեր մասին պետք է մտածենք, բա կոպեկ չունենան ծերներս, որ մեր մասին մտածենք։ Տիկին Ամալյան ընկերուհու հետ ֆռալու էր դուրս եկել Պոնչիկանոց։ Ինչքան ծախսեցիք Պոնչիկանոց։ Հեչ 500 դրամ։ Բայց աշկս մեջ նոր մի ադել ուդեի։ Ընկերուհիներով զայրացած են կենսաթոշակը 10,000-ով բարձրացնելու վարչապետի անակնկալ հայտարարությունը համարում են արժանապատվությունը ոտնահարող։ Ընտրության դեմ է։ Դրա համար բարձրացնում են, որ մարդիկ ընտրեն, թե չէ մինչև մի քիչ էին բարձրացնում։ Ախր բոլորովին վերջերս էր Փաշինյանը բացատրում, թե ինչու կարիք չկա, որ բարձրացնեն թոշակները, տարեցները չգիտեն 10,000-ը ծախսելու ձևը, ավելի լավ է առողջապահական ապահովագրություն ունենան։ Ինչ որ ծերացանք, փողից գաղափար չունենք։ Օրինակ մեկը ես շատ վրդովված եմ մեր տարիքավորների իրան ցուցաբերած վերաբերմունքից։ 36,000 էր ստանում ապրիլի 1-ից կստանա 46,000։ Ես էլ եմ ուզում մրկեն լավ տեսակներից ուտեմ, կակրած այս տարիքում մեզի ամբողջ եթե տեղ բան չենք մրկերով պետք է վիտամիններ ընդունենք։ Դա փող է։ Ու հիմա ամեն ինչը թանկ է։ Այդ 46,000-ն էլ է, դա փող է։ Ոնց որ նեղացած երեխային կոնֆետ տաս, որ հանգստանա, Արամ Մնացականյանն այսպես է նկարագրում իշխանության քայլը։ Ինքն անձամբ չի հանգստանա, կիսասոված եմ ասում է թոշակի բարձրացում շուտ ու շատ պիտի լիներ։ Ես որ մտնում եմ մսի խանութ, թանգարան եմ մտնում։ Միրգն էլ վատորակ եմ վերցնում, որովհետև լավը թանկ արժի։ Գոհ է տիկին Նուշիկը անկանխիկ առևտրից մի 10,000 ստանում է։ Հիմա էլ այս ավելացումը, վերջերս էլ անվճար կատե արեց։ Շատ ուրախ ենք։ Ինչու ուրախանամ, 10,000-ն ինչա կամ 5,000-ը, ամոթելա բողորմություն են տալիս։ 74,000 է ստանում այս կինը, չի ուրախանում, որովհետև մոռանալ չի կարողանում իշխանության ներկայացուցիչների միլիոնավոր պարգևատրումները։ Ինչին դրանք ինչ են անում, դարմայդներ են, դիտմամբ են բարձրացնում, որ իրան ընտրեն։ Աթոռը չկորցնելու համար դիմում է բոլոր միջոցներին։ Գոսպեդի, չկա տենց բան։ Մարդը միշտ ինչ նստելա շատ է լավ գործեր անում։ Ապրի ինքը։ Ապշում է այս կինը, ինչպես չի գնահատվում Փաշինյանի ընտիր քայլը, ինչու են առաջիկա ընտրությունների հետ կապում, նրա ընկերուհին բորբոքվում է ավելին պահանջողների ուղղությամբ։ Թող քիչ չալանեին, հիմա շատ կբարձրացնեին։ Նվազագույն կենսաթոշակ է ստանում այս տղամարդը, նախընտրական սիրուն քայլ է անվանում թոշակ բարձրացնելը, նման այլ քայլերի էլ է սպասում։ Հələ թող ավելի բանանի գրգռի մարդկանց, այսինքն համոզիչ գործողություններ անի, որ բոլորը 100% այս իշխանությանը ձայն տան։ Բոլ թոշակա տավ ապրի։ Թոշակի մասին ինձնից հարցուդին քիչ գիտեմ։ Արցախցի ամուսինները պետության տված տանվարձի փողին իրենց թոշակից են ավելացնում, ուտելիքի փող չի մնում, որովհետև մնացածը կոմունալներին են տալիս, մրսկան է ամուսինը։ Մրսում է, սաղոդում մրսում է, 50,000 լուսնա, եկալին 3 կտրել, ասե տեսնենք, ինչ ես ինտերիու վերցնում, ոնց ապրենք։ Ես չեմ ընդունում, ես իր այդ կեղծավոր ամեն ինչը փող ավելացնեմ, չավելացնեմ, 8 տարի ղեկավարում ես մի անգամ չավելացրեցի, հիմա նոր ես սկսել ավելացնել, պետք չի։ Տղամարդը իր խոսքի տայր է պիտի լինի, որ ասելա չի բարձրանալու թոշակը, բայց ինչու է բարձրացրեց։ Տիկին Շողիկն ամենահարազատի ջերմությամբ է խոսում վարչապետի մասին։ Ոնց կարելի է դժգոհել, ուղղակի չեմ հասկանում, Փաշինյանը սկզբից այնպես բաներ ասում, որ իր վրա խոսակցություն է բերում, հետո բարձրացնում։ Այ Փաշինյան։ Դե պրինցիպի լավ է։ Հա։ Տարեցների մի մասը գոհ է 10,000-ը հետ վճարը ապահովագրությունը գումարում ու թեպետ խոստովանում են, որ 10 օրը մեկ միս չեն գնի, բայց եւ դժգոհ չեն։ Մյուսները վիրավորված են, համարում են իշխանությունը սեր ու ջերմություն է ցուցադրում ձայներ կորզելու համար, թե չէ ինչու հանկարծ որոշեցին։ Սոցիալնախարարն այսօր կրկնել է Փաշինյանին, տնտեսական աճ կար, որոշեցին ապրիլի 1-ից թոշակ բարձրացնել։ Որոշ կենսաթոշակներ բարձրանալու են ավելի շատ, մենք ունենք դեպքեր մինչև 10,000 դրամներ, այսինքն օրինակ կերակրող կորցնելու կենսաթոշակներ եւ այլն, եւ շատ քիչ դեպքերում այդ բարձրացումը կարող է լինել, ասենք 8 կամ 7,000 դրամ, դա խոսքը վերաբերում է շատ փոքրաթիվ մեր քաղաքացիների, որոնք արդեն իսկ բարձր կենսաթոշակ են ստանում, նկատի ունեմ միջինից մոտ 2 անգամ բարձր կենսաթոշակ ստացող քաղաքացիների է վերաբերում։
667,000 կենսաթոշակառուի վերաբերող այս խոստումը դեռ ծրագիր պիտի դառնա գործադիրի առաջիկա նիստերում։ Ցոցապը թոշակների բարձրացման համար 80 միլիարդ դրամ կստանա։ Ոչ այդ 80 միլիարդը, ոչ էլ իր 70,000 դրամ թոշակին ավելացող 10,000-ը բոլորովին չեն հետաքրքրում այս մարդուն։ Մենակ, 37 տարի առաջ կնեջ։